ով կհարվածի եւ ընթողեց գնդակը Ալիոյին, արված ու բարձր է սա Ալիո։ Հիմա դիտենք այս տուգանային Ազարով խացից փոխանցում Դեդեչկո չտացվեց, Դեդեչկոյի հարվածը շարունակվում է Նոայի գրոհը հերաստում են։ Փոխանցում առաջ, այստեղ իմեր կատին շատ ռիսկային է գործում։ Հաջող չէր ու բարձրից փոխանցում ու նորից Կրյուչկով անհաջող է խաղում, արված։ Ամենաբարձր մակարդակի վրա չէ, խլեց Գեղամ Հարությունյանը գնդակը, Պայրելին է շարժվում աջ եզրով առաջ, մտավ տուգանային հրապարակ, Էդգար Գրիգորյանը դիմավորեց։ Ալեշանդրե Օլիվերա շատ լավ փոխանցում էր Չիռոմանգա դեպի տուգանային հրապարակի կենտրոն, շարունակվում է գրոհը։ Կովալենկոն ցախեզում ստացավ գնդակը բարձրից տուգանային Վայրելի ուղությամբ է փոխանցումը, բայց նա չստացավ գնդակը, Կարեն Մելքոնյանն է հիմա ստանում գնդակը։ Մեծ հաշվով դժվար է գտնել մի խաղացողի, ում խաղը ստացվում է, սա էլ Չիռոմանգա, դեպի Վլադիմիր Ազարովն է ուղարկում գնդակը, նրա դիմաց անանմեն սահն է Ազարով, մտնում է տուգանային հրապարակ, Ազարով վտանգավոր է, արված, արված դարպասից Հակոբյան, կարվացի ձախ ոտքով Հակոբ Հակոբյանը, Մելքոնյան, շրջվեց ու մտավ տուգանային հրապարակ, փոխանցում արված, և ինչպես կարելի է հիմա վրիպել, Հակոբ… Վալերով իմեր կատին է ուղարկում գնդակը առաջ, այստեղ Պայրելին է ասնում և ուղարկում է գնդակը… Տրտեն, Վիտինյո, արվացում է Վիտինյոն, ու արված դա… Վիտինյո աչ կարելի է ուղարկել գնդակը, Պյոտր Տեն, շարունակությունը արված… Գրացված է անկյունայինը, փոխանցում տուգանա իրապարակ արված և Վալերով իմեր… Հոխում է գրայությունը դեպի Մոնրոյ Արարատը, դեպի տուգանա իրապարակ, վտանգավոր է Հարությունյան, եթե Հարությունյանն էլ թողներ, Ստեդեչկոն է, արվածում և գոլ… Դենիս Դեդեչկոն բացում է խաղի հաշիվը Արսեն Բեկլարյանի շարժման հակառակ, արված կատարեց ու Նոան այսպես հանդերձարանում գնդակ է ուղարկում Ուրարտուի դարպասը։ Քսուլի իման ալբանդյանը կավարտի առաջին խաղակեսը, Ուրարտուն չի հասցնի այլևս ոչինչ անել, սառը ցնցուղ կրկնապատկերը տեսնենք, ուղարկեց այն անկյունը դարպասի, որը պետք է հսկեր Արսեն Բեկլարյանը, իհարկե սա դարպասապայի սխալ, կարծում եմ Բեկլարյանը ևս հասկանում է, ասենք շարժվեց դեպի ձախ Բեկլարյանը, մինչ հարված է, և վերջ ավարտված է, առաջին խաղակեսը Նոան առաջին կեսից հետո 1-0 հաշվով հաղթում է, կվերադառնանք ընդմիջումից հետո։ Չկարողացավ գլխով Բեկլարյանի վրայով գնդակն ուղարկել մրցակցի դարպասը, ուժեղ էր այս փոխանցումը, կանան մեսան է հեռաստում Էմսիս, Ալեշանդրե Օլիվերա արված, բարձր էր հարվածը, Վիտինյո դեղին քարտ կստանա Դեդեչկոն ու կարմիր, Նոան մնում է 10 խաղացողով, Դենիս Դեդեչկոն զգուշացվում է երկրորդ դեղին քարտով և իր թիմին թողում բավականի դժվարին իրադրությունում, սա շանս է, Ուրարտուի համար սա շանս է, Պոլյակով, Պոլյակով և վիմեր կատի, խանցում տուգանային հրապարակ, Ազարով, Ազարով, հարված և գոլ, երկրորդ գնդակն է համա հայտնվում, Ուրարտուի դարպասում, Վլադիմիր Ազարովը կրծքով կասեցրեց գնդակը ու արվացեց դարպասած զողի օգնությամբ գնդակը հայտնվեց դարպասում, վերջ, Նոան վստահաբար, եկեք ասենք, որ դուրս է գալիս գավաթի խաղարկության կիսաեզրափակիչ, կրկնապատկերը տեսնենք, Ջեֆերսոնի փոխանցումն էր սա, կասեցրեց Ազարովը, արվացեց, Բեկլարյանը ձգվեց, բայց չհասավ, 2-0, նույն հաշիվը ինչ
առաջին խաղը։ Սուլում է ալբանդյանը ու և հիմա ինչ է անում, պադերինը տիտով, փորձեց հերվից գրավել դարպվողը, փոխանցում է կատարպուգանա իրապարակ, կարելի է պադերին, հարված, փոխանցում առաջ, պադերինը տուգանային իրապարակում է, վտանգավոր է, կոպսար, փոխանցում, կարելի է գրավել դարպասը և գո Շրջանցեց երկու խաղացողի, փոխանցում տուգանային իրապարակ։ Պադերինը վտանգավոր կարող է լինել, կոպզար, կոպզար, պադերին, 11 մետրանոց արված, պադերին, կասուլի չարված և գոլ, 2-2, բայց սա միայն այս խաղի փրկության գոլներ, վերջ։